ԲՀԿ ակտիվներ հավաքվել բոլորը եկել էին Գյումրի, որ մեր նվերը հանձնեին մեզ վայել կարգով։ Այնպես ինչպես նախկինում էր հյուրերին ընդունելիս եւ տոնական միջոցառման ընթացքում անխախտ կերպով շքերթային երաժշտության ներքո էլ մեքենաներից իջան եւ քաղաքապետարանի շենք մտան Սամվել Բալասանյանը, Մարտուն Գրիգորյանը, Վարդան Օսկանյանն ու Կուսակի Ցայլանդամներ։ Հյուրերն ու տեղի պատասխանատուները դռնփակ զրույց ունեցան առանց քննարկված թեմայի մասին բարձրաձայնելու եւ ակնարկելու։ Այնուհետ շենքից դուրս եկան եւ Սուրբ Յոթ վերք եկեղեցում մոմեր վառեցին։ Անցյալի, ներկայի եւ ապագայի համար Կինո հոկտեմբերում Գագիկ Ծառուկյանն ու Սամվել Բալասանյանը հին ու նոր օրերը հիշեցին, բոլորին էլ հիշեցրեցին, թե ովում սատարեց եւ ինչի համար երկու ստեկ գովեստի խոսքեր հնչեցին, խոսվեց նաեւ ապագայից։ Այսօր խնդիր ունենք քաղաքի վերականգնման եւ քաղաքը կարգավորելու այս վիճակից, այս խնդիրներից դուրս հանելու։ Ասեմ որ քաղաքը լինելու է մշակութային քաղաք, քաղաքը լինելու է սպորտային քաղաք, քաղաքը լինելու է նաեւ շատ աշխատատեղեր ու տեղերը ունենալու, բայց ես գտնում եմ որ մենք պետք է իրար հետ ասում է թերթերի տված, ուսուսի տված, իրար թիգունքի կանգնած կարողանան քաղաքը վերականգնել։ Եթե մարդիկ հավատում են քեզ, վիրավորություն ես այդ հավատը կորցնել։ Եթե մինչև այսօր այդ հավատքը ես չեմ կորցրել, կարողացել եմ դրան հասնել զրոյական կարգավիճակից, առավելևս դրանից հետո ես ձեզ միշտ ասել եմ, որ այդ վստահությունը հավատքը չեմ կորցնում։ ԲՀԿ ակտիվը հետո հասավ Օլիմպիական հերթափոխի մարզական քոլեջ, հանդիպեցին ներկայացուցիչների հետ, խնդիրները ներկայացվեցին։ Պայմաններ ամենավատը թեթև ատլետների պայմաններն են։ Արդեն թեթև ատլետները միշտ մեզ մոտ ասեն, թե դեռ չեն գրավել, բայց որ մասնակցել։ Ռոբերտ Դեմյանի ռեկորդը 20 տարի արդեն։ Ռոբերտ Դեմյանին հիմա նշանակել ենք ֆեդերացիայի նախագահ, որ նա պետք է կարողանա աջակցի, որ կարողանան գործունեությունները շոշափելի լինել։ Ամբողջ այցի ընթացքում լրագրողները այդպես էլ չստացան իրենց ամենաշատը հետաքրքրող, ինչպես եք նախապատրաստվում նախագահականին հարցի պատասխանը։ Շուտով բոլորը եւ հարությունը եւ ժողովուրդը եւ դուք տեղյակ կլինեք։ Միշտ ապեք։ Ամակնկալ չկա, ի՞նչ ամակնկալ, դուք խեք շտապում։ Մենք այս միջև այսօր ոչ իման չենք ասել, չէ՞, մենք քննարկներ ենք կատարում եւ ամենը ժողովրդի տեղյակը բայց։ Իսկ ունենալու եք արդյոք միասնական տեխնացու հարցին Գագիկ Ծառուկյանը պատասխանեց այդ մասին հաջորդ դասին։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարգարյան, ազդարար։